Սևակ Ամրոյանն ու կինը Քրիստինա նշում են իրենց ամուսնության 6 ամիսը։ Այս առիթով Սևակը լուսանկարեր ապարակել։ Հատկանշականն այն է, որ լուսանկարում կարծես թե երևում է Սևակի կնոջ Քրիստինայի կլորացած փորիկը։ Արդյոք իրականում նա հղի է, թե ոչ, մեզ հայտնի չէ, սպասենք զույգի մեկնաբանությանը։ Հավելենք, որ հրապարակած լուսանկարում զույգն Իսպանիայում է։ Նրանք միշտ աչքի են ընկնում իրենց ջերմ ու տաք լուսանկարներով։ Երկուսն էլ հաճախ են հրապարակումներ անում։ Հավելենք, որ օրերս Քրիստինան Ինստագրամի էջում հարց ու պատասխաններ կազմակերպել, հետևորդներից մեկն նրան ասել էր, որ ինքը սիրում է Սևակին թե որպես երկիր, թե որպես տղամարդ։ Նա էլ պատասխանել է. «Է հետո»։ Մեկ այլ աղջիկ էր գրել էր. «Ես սիրահարված եմ ձեր ամուսնուն»։ Չինի պատասխան Քրիստինան գրել էր. «Օքեյ, վայ»։ Հավելենք, որ Քրիստինան մասնագիտությամբ դիվանագետ է, հետևորդներից մեկի այն հարցին, թե ինչ մասնագիտություն ունի, Քրիստինան նշել է, որ դիվանագետ է։ Հարցո պատասխանի ժամանակ պարզ է դարձել, որ Քրիստինան ունի սեփական գեղեցկության սրահը, որի մասին նա երբեմն հիշատակում է իր story հատվածում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։